Փաշինյան, վերջին շրջանում դուք հաճախ եք արծարծում Արարատի եւ Արագածի թեման, համեմատում, քննարկում հայ-ժողովրդի գաղափարական կապվածությունը այդ լեռների նկատմամբ. Ինչու հանկարծ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման այս փուլում սկսեցիք խոսել սրա մասին, այս թեման նետեցիք դաշտ, հնարավոր է, որ Թուրքիայից որոշակի ուղերձներ եք ստանում Արարատի հետ կապված, հաշվի առնելով Արարատի նկատմամբ Թուրքիայի հիվանդագին վերաբերմունքը, եւ նաեւ այս համատեքստում խնդրում եմ նաեւ անդրադառնալ, թե Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացը ինչ փուլում է, որովհետեւ կարծես վերջին շրջանում Նեմեսիսի հուշակոթողի հետ կապված խնդիրներ եղավ. Շնորհակալ եմ հարցի համար, այն ուղերձները, որ ստանում ենք մենք Թուրքիայից, այդ ուղերձները հրապարակային են, դուք բոլորդ գիտեք այդ ուղերձների մասին, բայց եկեք Թուրքիայից ստացվող ուղերձները դնենք մի կողմ։ Մենք խոսում ենք բոլորովին, մենք պետք է խոսենք նախ եւ առաջ մեր մասին։ Ես խոսելով Արարատի եւ Արագածի մասին, ես խոսում եմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք հանդիսացող տարածքի եւ ինքնիշխան տարածք չհանդիսացող տարածքի մասին։ Արագածը Հայաստանի Հանրապետությունում է, Արարատը Հայաստանի Հանրապետությունում չէ, եթե խոսքը լեռան մասին է, որովհետեւ քաղաքը Հայաստանի Հանրապետությունում է։ Սա շատ պարզ բան է։ Եվ իմիջայլոց Թուրքիայի պարագայում մենք ունենք հստակ գծագրված սահման։ Վատա դա, թե լավ։ Իհարկե լավ է։ Եվ ես ասում եմ, եւ իմիջայլոց ես ասացիս մեզ ոչ մի նոր բան չկա։ Ես 2021 թվականին կառավարության ծրագրում դա գրած է։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, ասում եմ, մենք նորմալ ենք համարում, երբ որ եթե նույնիսկ նորմալ համարում ենք, լավ, երբ որ ես երեխաների հետ, աշակերտների հետ հանդիպում եմ, ասում եմ, երեխեք, խոսքա գնում աշխարհագրությունից, ես կոմ, մեն կոմ, տարբեր բաներից, ասում եմ, Հայաստանի Հանրապետության ամենաբարձր լեռը ո՞րն է, կամ չեմ էլ հիշում հարցը ոնց եմ ձևակերպում, եւ երեխաների առնվազն կեսը կամ կեսից շատը ասում է Արարատը։ Հիմա եկեք սա նայենք հակառակ կողմից։ Հակառակ կողմից նայում են Թուրքիայում, ասում են մի ռոպե, Արարատը կամ իրենք կարծեմ ուրիշ անուն են տալիս։ Ասում են, Թուրքիայի միջազգայինորեն ճանաչված տարածքի մեջ է։ Սա կարծում եմ փաստ է։ Հիմա եթե Հայաստանում երեխեքը որտեղից են իմանում այդ ինֆորմացիան, իմանում են դպրոցներում դասի գնալուց, չէ՞, այսինքն կառավարության կողմից իրականացվող կրթական քաղաքականության արդյունքում։ Ասում են, լավ, եթե ես երեխեքը հիմա ասում են, որ Հայաստանի ամենաբարձր սարը Արարատն է եւ ոչ թե Արագածը, ես նշանակում արդյոք, որ Հայաստանի Հանրապետությունը ունի տարածքային պահանջներ Թուրքիայի նկատմամբ։ Եմիրոպե, եթե Հայաստանի Հանրապետություն Թուրքիայի նկատմամբ տարածքային պահանջներ ունի, բայց ինչի՞ մենք որևէ ձևով աջակցենք, նպաստենք կամ նույնիսկ չնկատելուտանք, որ Հայաստանի Հանրապետությունը զարգանա։ Ընդհակառակը, եթե իրանք մեզնից տարածքային պահանջներ ունեն, ընդհակառակը մենք ամենից պետք է անենք, որ իրանք ոչնչացնենք։ Եվ հիմա հարց. Հայաստանի ամենաբարձր սարը ո՞րն է։ Արագածը։ Եվ սա է այն քաղաքականությունը, որը Հայաստանի Հանրապետությանը զարգանալու հնարավորություն կտա։ Այն մնացածը, այն մյուս քաղաքականությունները Հայաստանի Հանրապետությանը Հայաստանին իր պատմական բոլորիս հայտնի ցիկլի մեջ դնելն է, որի վերջում կայսրությունների փլուզման կոնսոլիդացիայի շրջանում պետություն ստեղծել կորցնելն է, շատ դեպքերում նույնիսկ սեփական կամքից անկախ։ Հայաստանի Հանրապետության ամենաբարձր լեռը Արագածն է, եւ սա փաստ է։ Եվ հարցիս երկրորդ մասը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների
կարգավորման գործընթաց այս փուլում ինչ էլի հրապարակումներից կարող եք ամբողջական եզրակացություններ կազմել 168 ժամ